Սիմոնյան, բաց մերի քիպի։ Շատ լավ։ Սա այսօր ինձ դրել են տվեց, Ահա, չէ, տեսնենք, Պարոն վարչապետ, ալյա, չէ՞ ուղղ տեսնենք մի հատ մեր համար։ Բադղանը այս այ է։ Հա, այս այ է, սա է, հա։ Ինչ եք ուզում։ Բդրվան։ Բայց քարոզարշավի մի բաժակ Չէ, չէ, չէ։ Ես գրական անունը հիշում էի։ Այս արդեն դնում Այս ինչ լավ խաշլամա է։ Մոտկորի գառը։ Որտեղի։ Մոտկորի։ Մեր գյուղերն է, էլի, վերևի գյուղերն է։ Մոտկորի պատմական բնակավայրը։ Հա, այդ բանն է։ Մոտկոր գեղատեղը, ինչ որ ասում են գեղատեղը անտառում ես տեսել եմ։ Տիկին Ավանեսյանը։ Մեր գյուղախումբը։ Հարացյան։ Ասում ենք, որ Արսեն։ Էլի Տիկին Ավանեսյանին տա։ Չէ, չէ, արշավանքների շատ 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 առաջ։ Մեր գյուղախումբը, պարոն վարչապետ, գյուղախումբի ճանապարհներն են, որ 200 տարի առաջ պարոն Պապիկյանի ժամանակ մեր նախագիծը ու ավարտում։ Այո, այո։ Լեռնային, հա։ Անցյալ տարվանն է, տեսեք, ես ես հյուրասիրել եմ, թե դուք Արսեն ասել եմ, հենա են։ Կարա, կարա։ Ասեմ։ Պարոն վարչապետ, կարող եք եկել Թումանյան համայնք։ Մի բաժակ նա տվեք։ Ձեզ միայն հաջողություններ ենք ցանկանում, լավ լինեք, Հայաստանի Հանրապետության գլխից անպակաս եղեք։ Ձեր խելքը, պարոն վարչապետ։ Ձեր բոլոր նպատակների համար, պարոն վարչապետ։ Այս Նորեն Այս մեկը նայել են, պետք է սկսենք։ Իսկ կրթահամալիր Հա, Իսկ մանկապարտեզ մանկապարտեզ ոնց որ չկա նախագծում, պարոն վարչապետ։ Մանկապարտեզը ստեղծում, էլի առանձին մանկապարտեզ։ Սպասում են ավարտվի, Վերջին տարիներին մանկապարտեզ չէ։ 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 Էսը ստեղծա։ Չէ, հավատում չէ։ Պատարագ ա, մի բան։ Բա ինչ են կարել Թումանյանը Քաղաքում նորութ կառուցում է այս Հա, բայց Թումանյան քաղաքում չէ։ Չէ, չէ, խոշորացված ունի։ Խոշորացած նորութ են, հա։ Կրթահամալիր է, մանկապարտեզով դպրոցը։ Էլ ինչ են կարել, էլ ինչ են կարել։ Եկել եմ ինչ որ բացումներ եկել եմ։ Շատ աշխատանք ենք անում, մենակ այդ ճանապարհը արդեն կոնկրետ հերիք է։ Որ սուտ չասեմ, պարոն վարչապետ։ Այն 6 ատանը, մեկ էլ բանը, գյուղամիջյան ճանապարհները, այս պահին Մարցի գյուղամիջյան ճանապարհն է կառուցվել, ընթացքի մեջ։ Հա, Մարցաթան ճանապարհը ստեղծել։ Հա, Ինչքան տանջվեցինք այդ նախագծի վրա մինչև սկսեցինք։ Մարցաթանն արվեց, Դսեղ Մարցը արվեց, Գալի, գալի, Բայց հա հաջորդ փուլով գալիս է Աթան Ենոքավան, Ենոքավան Ջուջևան։ Այս պահին Սուպեր ճամփա է։ Ստեփան Սարգսյանի անվան մարզահամալիրն է։ Ոչ, կամ բան կա, բաց եք տնաշեներ։ Պարոն վարչապետ, եթե գոմեշի մասին է։ Հակացողները օգտվեն։ Դսեղ, պարոն նախարար, դսեղ, պարոն։ Հիմա սկսել եմ որ։ Տենց Իջևան մի հատ ընտանիք կար, ասում են, բանը, ասում են սա Իջևան 7 հատ գոմեշ կա, ամբողջ Երևանի գոմեշի 60-ով բան է։ Հատ էլ ուրիշ անեկդոտ կա, մեկ առավոտ հարևանը ծառի տակից խնդրում է տամբուր, բան, տենց բաներ է հավաքում։ Ասում է, ինչ ես անում։ Ասում է, հավաքում եմ տանեմ երևանցիների համար դյունի արաք։ Վերցրեք, պարոն։ Որ դրա համար մենք հիմա ստանդարտներ ենք սահմանում, որպեսզի Բոլորի համար հավասար։ Վայ ապրեք, հա առավոտից բան չէի կերել։ Հա ջան, Այդ մեղրից Մենք նայում ենք։ ես ում եմ հյուրասիրում։ Հա, պարոն Խաչատրյանը սովոր է այս մեղրին։ Արդեն եթե բան կերած լինեի, բանում Instagram-ում դրած կլինեի։ Բան չի։ Արմաշ ջան, Պարոն Խաչատրյան, ոնց ձեզ հասցնեմ։ այն մեղրը Սես դուր էլի։ Ես գիտեմ, դու էլ գիտես։ Այդ գարմոտ Ամենգարը դուք մոտ ունեք, դուք եք մասնակցում։ Մենք ձեր հետ մինչև բանա, որ եկան, մինչև հետ գնացինք, գնացինք, գնացինք։ Բայց ճիշտ է, էլի։ Յոլա գնաց, Ես լավ կտորը դնենք։ Շատ ոսկոր։ Չէ։ Լավ, ամենահամոտ։ Տես ինչ ճիշտ բան է, Հա, հասցրին, էլի։ Մինչև էս գնաց։ Դուք մեղր չկերաք, մեղրը մեզանից խաղալ։ Էս Հա ջան, տավեք ալեք մի երկու հատ ու էլի դες տվեք։ Մի վայրկյան։ Դու ես, դուն ու ես։ Հա, մի քիչ էլ մի հոգի էլ գիտի։ Դու մեղր ես պահում։ Այս մեղրը վաճառքի պրոբլեմը լինում է, թե չէ, թե հաճախորդներ կան։ Բացարձակ։ Այսպես է։ Եթե մաքուր մեղրի պահով խոսանք, այնքան չի լինի, որ մեծ դեֆիցիտ կառաջանա մաքուր մեղրի պահանջում։ Ես գիտեմ, որ մեղրը վաճառքի խնդիր չունի, Հա, չունի, վաճառում։ Այ օրինակ ես մեղրը, մի տարեկան մեղր է։ Չէ, նոր է։ Բայց տեսնում եք ոնց ամեն նույն շրջանակի մեջ կարող բոլորեցի։ Պարոն Կոնջորյանը օգտվեց։ Հետո եթե կարենանք առանց անտիբիոտիկի ծավալ արտադրենք, արտահանման շատ մեծ պոտենցիալ կա։ Ես մեծ լուրջ մասնագետ եմ, մի քիչ Գևորգ Պապոյանի հետ մեր հարմար Իսկ Ես էլ նայել եմ մի հատ վիդեո քո տնտեսությունը։ Իսկ դուք անտիբիոտիկ օգտագործում եք։ Պարոն Փաշինյան, բանի Սարո, հարյուրից եմ տեղյակ։ Այդ հարյուրից եմ տեղյակ։ Քիմիական տոքսիկոզ։ Խորհրդային միության ժամանակ այգիները սերսկելու կամ իսկ հիմա այդ անձրևների, բանի, քամիների հետ, սա կարևոր հանգամանք է, ներթափանցեց Հայաստան, այն գույնավոր անձրև, որ ունենում է։ Փոշի այդ է գալի։ Չէ, խաշլամա է, չէ, բայց Այդ հիվանդությունը նման է, այդ հիվանդությունը նման է մեր վարիոտզի հիվանդությանը, Մի հատ տալիրկա տվեք, հա, մաքուր։ բայց մեղրի շրջանում մի Այն տակի։ բան լուրջ։ Բա գիտեք ինչքան է մեր Հայաստանում մեղրի պակաս։ Հայաստանում մեղրը մնացել է 30%։ Բայց մենք մեղվի ծրագիր Հետո այդ ծրագրերը լավ կլինի, որ մասնագետները մենք ասենք ճիշտ։ Ասենք մեղուն տալիս են մի հատ մարդի, որ ինքը մեղուների հետ նոր պիտի աշխատի, Հետո տենց ասում են, բայց շատ լուրջ է, չէ՞։ Բա ինչ է, բա ինչ է։ Ես իմ մասնագիտությունն է մեղվաբուծությունը, 72-73 տարիներին Հայաստանի համար 5-րդ սովորել, ու երկու շրջանավարտ, ու նորից փակվել է։ Ասենք, կան մասնագետներ, որոնք եռամսյա բան, բայց մի տարի կես սովորել, մենակ մեղվաբուծություն։ Կարևորը ձեր Էլի ոնց մարդ գնա ելույթ, ով ելույթ կունենա։ Պարոն վարչապետ, կարևորը ձեզ դուր եկավ։ Ձեր ներկայությունը մեծ ելույթ է, պարոն Փաշինյան։ Ձեր ներկայությունը մեծ Հրաժան, էլի հրաժան։ Հրաժան։ Ռեալ սոված է, ռեալ։ Մենք այսօր չենք գտնում։ Մեղրի ում հյուրասիր են, ժողովուրդ։ Պարոն Փաշինյանը մատոնով կարող է։ Անի Ով ինչ բան թող ասի, որ Մի րոպե, Նարեկ ջան, մի Հա։ րոպե։ Ինչքան համով բան կա, տանում։ Այնքան իմանանք ով ինչ ա հավանել։ Ես ասեցի, դու ոնց դու ֆիքսեցիր, չէ՞, իմ հավանածը։ Դու ինչ ես ասում։ Ես ձեզ մի բան ասեմ։ Քեզ էլ հյուրասիր։ Չէ, չէ, չէ։ Օրինակ գիտեք, որ ես բնականաբար գիտեք, Ես ափսե որ Իջևանից եմ։ Ասենք գնում եմ այդ տեղում այդ բաները, ահա որ սիրում եմ, ահա որ շատ սիրում եմ։ Ասում են Երևան, Երևան, այդ նույնը, այդ նույն համի չի։ Հա։ Չեմ, չեմ։ Հանդի հացի պես բան է, էլի։ Դրա համար ես ասում եմ մի ուղղակի, ասեմ ես ինչ գամ տեղում ուտեմ, ասենք նույն սինդրիկը, նույն բանը, ասենք սեզոնը որ բացվում է, ուզում եմ բան, բայց մեկ ասում եմ որ ուրիշ է։ Հիմա այս սենց հաճույքով կերա, Նույն համն է։ ասենք Երևան ուղղակի կարող է ձեռք չտամ, կամ մի հատ սենց բան անեմ մեծ մաս։ Դրան վերածը լավ է։ Ես էս ձերից հոգնեցի, ում պիտի հյուրասիրեմ։ Սրա համը գիտեք ով դե ա լավ։ Օրինակ բան, Արբեք կծածացել է դպչում այդ քյալը, միսը բան բերում, խաշլամ են։ Չէ, բա տենց է, դա հանդի հաց ուտելը տենց է, էլի։ Մենք հա Երևան խաշլամ են, ուրիշ այ Իջևան ստեղ, այնտեղ, էլ որ Մարտիրոսը։ Չէ, չէ։ Լոռին ու ես շփվող մարդ եմ, Լոռին ու Տավուշը, Լոռին ու Քոլինը, սենց ասեմ, թող ոչ ոք բան չլինի, մեր պապենական անունը, Լոռին ու Քոլին նույնն է։ Ամեն բան իր Դե գնա Երեխավանի վերևի սարից գարմորդ տեսես ամեն ինչ։ Նույն ամեն։ Դա նման մեր Աթանի գլուխն է։ Վաղուց որ գնում ենք, Բայց ով է։ մերոնց էլ ասում եմ, բան մի դեր, կամ ուղարկում են, հետո տենց եմ սառնանում։ Դեռ եմ սառնանում, տենց է մնացել, դեռ չեմ չի։ Սմետանը, պարոն նախարար, ասում է հին ու սառած լավն է շատ։ Սմետանը, որ պարոն նախարար ասում է, հին ու սառած, շատ համով։ Հաստատ թարմ այսօրվա է։ Ինքը մնալու է Ինչպես։ Սա հնացավ էլ լավ չի։ Սա մի օր մնաց էլ ես համը չունի։ Որ սառ Որ հնացավ արդեն կարակ։ Նոր խաշածու է։ Այս նոր է։ Կուսակցության նախագահը պարոն Դե ոնց որ չի։ Ռեժան ինչքան ջրիկ է, այնքան թարմ։ Ինչքան խիտ է, այնքան Չէ, սա անելու բան չէ։ Բայց գիտեք, չէ, քանի օր մտածում ենք դուրս կգա, թե դուրս չի գա, դուրս կգա, թե անենք, ոնց ստացվում։ Մի շաբաթ է այս բանին ենք, ասում եմ էլ մեծ բան։ Մեղրը, մեղրը, մեղրը դու հյուրասիրել։ Ավելի մոտ, բայց կլի էլի դրանից։ Պնդրղան։ Պնդրղան։ Բայց այնտեղ էլ կլի էլի, պարոն։ Ավելի շատ բան է, հա։ Շուշան են դա։ Ես այսքան ձեր համար եմ չարչարում։ Այ շնորհակալ եմ շատ։ Գիտես, Որտեղ Շուշանը Հե, մոտորի կողմը կա։ դաշտերում, դաշտերում է Շուշան դրա համար։ Սա երկու տեսակ ալի։ Ջրի ղրաղին երբ որ աճում է, գետի ղրաղին, նա կոչվում է քեխ։ Իսկ սա բուդեն։ Մեր մոտ մի հատ բան կա, մի քիչ Համեղեր մի հատ էլ տամ։ Այդ էլ կա, լավ էլ լավ, իծկոտ, Իծկոտ, հա։ Իծկոտ մեկ էլ, իծկոտ մեկ էլ բան է։ Ողին ո՞րն է։ Հա, ող ստեղ կա, բայց չես բերել ող։ Ողին ոնց է։ Չէ, Հա, կարելի կա։ Իծկոտն էլ ա լավ։ Մեր Արսենը տարբեր տիպի թուներ անում։ Ամենաշատը դուր է գալիս բանը, իծկոտը ու Շուշանը։ Իծկոտը թուր լավն է։ Պարոն Թումանյան, բաց ես մի պատառ մեղր չի հյուրասիրել։ Իմ հաշվին հյուրասիրել։ Լավ, փոխանցի էլի ցավոք։ Այս էլ փոխանցի։ Չեմ ուզում, չեմ։ Դե լավ, դու էլ մեկին փոխանցի։ Եթե մի մոռացի։ Չես ուզում մի։ Էսի ռամկի մեր։ Ես էլ շնորհակալ եմ։ Անուշ։